Հարգելի լսարան, հարգելի հայրենակիցներ, շնորհակալություն արժեքավոր ելույթների համար։ Այստեղ շատ եմ ցավում, բայց մենք մեր ոչ հետևողական վարքագիծ եւ աշխատանք իրականացնելու պատճառով չունենք հստակ բոլոր այն քաղաքական բանտարկյալների թիվը, եւ բայց ես ունեմ միայն, կարող եմ ասել, վերջին բռնաճնշումներից մեր երիտասարդների հանելով իրենց, բայց վերջին բռնաճնշումները, որը տեղի ունեցան Գյումրիում, միայն Գյումրի քաղաքից կալանավորվել են եւ ազատությունից զրկվել են 42 մարդ, որոնց մեջ են նաեւ 42, չէ, ինչ ես հիմա, քանի որ ունենք ազատվածներ էլ, այս պահի դրությամբ եմ ես ասում, որովհետև մի երիտասարդ ազատվել է, հիմա ես ասում եմ 42, այն թիվը, որը այս պահին իմ ձեռքի տակ է, միգուցե 43 է, բայց որոնցից 3-ը գտնվում են, կանայք են եւ գտնվում են տնային կալանքի տակ։ Այսինքն դա նույնն է, հավասարազոր է կալանքին, եւ այստեղ մենք բացի Լիդիա Մանթաշյանից, այսինքն ունենք եւս 3 կին գյումրեցի բանտարկյալներ։ Հիմա ես պետք է շեշտը դնեմ իհարկե Գյումրիի վրա, որովհետեւ ամսի 20-ին, երբ դեռ չկար հանրային քրեական հետապնդում իրականացնելու որոշում, պարոն Ղուկասյանի նկատմամբ պարզվեց, որ առավոտը ժամը 6-ին Գյումրիի մատույցներում են եղել ամսի 20-ին մի հսկայական զորք, որը տեղափոխվել է Երևանից։ Եվ այդ դիմակավորված անձանց եւ ոստիկանության զորքերին, երբ դուք տեսաք քաղաքապետարանի մոտ եւ քաղաքապետարանի շենքում, դրանք արդեն այնտեղ էին գտնվել Գյումրիի մատույցներում առավոտ ժամը 6-ին։ Հետո է տեղի ունեցել այդ բոլոր իրադարձությունները, ժամը 10-ին մուտք են գործել քաղաքապետարան եւ ձերբակալության որոշումը ձևակերպել են ժամը 11:30-ի սահմաններում։ Հիմա սա այն մանրամասներից, որը կարող է բոլորդ գիտեիք, բայց այնուամենայնիվ ես ուզում եի հիշեցնել։ Ինչու դա տեղի ունեցավ, որովհետև ոչ միայն Հայաստանի Հանրապետությունում իշխանությունների այդ տարանջատման սկզբունքը չի գործում, այլ նաև կա ակնհայտ հարձակման կարիք դեպի տեղական ինքնակառավարման ինստիտուտը, որի ականատեսը մենք եղանք ինչպես Մամիկոն Ասլանյանի, ինչպես մեկ այլ քաղաքապետի, Մասիսի քաղաքապետի դեպքում եւ այլ գյուղապետեր եւ քաղաքապետերի, այդ թվում նաև սպանությունը, ապա մենք տեսնում ենք, որ Գյումրի քաղաքի նկատմամբ ունի հատուկ ընդգծվածություն եւ այդ հատուկ ընդգծվածությունը հնչել է հենց այստեղից հոկտեմբերի 1-ին, երբ սպառնալիք հնչեցվեց Գյումրիի քաղաքապետի նկատմամբ եւ հայտարարվեց, որ դուրս պետք է շպրտեն նրան քաղաքական եւ հանրային կյանքից։ Հիմա դա այդ հանրային եւ քաղաքական կյանքից դուրս շպրտելը տեղի է ունենում հետեւողականորեն իրավապահ մարմինների կողմից եւ պարզվում է ամսի 18-ին հոկտեմբերի արագորեն ինչ որ գործ է ի հայտ գալիս, նախաձեռնվում է քրեական հետապնդում, քրեական վարույթ եւ հետո ամսի 20-ին նոր հանրային քրեական հետապնդում որոշում է կայացվում հանրային քրեական հետապնդում իրականացնելու մասին։ Հիմա տեսեք, այստեղ մեր քաղբանտարկյալների նկարներն են, բայց այստեղ նստում են մի քանի պաշտոնյաներ, որոնք հիմնականում նաև կանայք են, ովքեր նաև մեղավորություն ունեն քաղաքական բանտարկյալների պայմանների հետ կապված, պահման պայմանների։ Ես չգիտեմ, որքանով է Լիդիայի պայմանները համապատասխանում նվազագույն ստանդարտներին, բայց այնուամենայնիվ ես կարող եմ ասել, որ իմ պաշտպանյալի, պարոն Ղուկասյանի պահման պայմանները չեն համապատասխանում ստանդարտներին, դեռ ավելին։ Ես կարող եմ ասել, որ դրանք ուղղակի հակասում են եւ ըստ էության խոշտանգում են պարոն Ղուկասյանին։ Ուրեմն հնչեց Ավետիք Չալաբյանի կողմից թիվը, թե քանի հոգի մարդ է այսօր գտնվում կալանավորի կարգավիճակում, այլ ոչ թե դատապարտյալի կարգավիճակում, եւ այդ թիվը գերազանցում է դատապարտյալների թիվը։ Ինչու է այդպես? Որովհետեւ անխտիր, անկախ նրանից մարդը ունի հիվանդություններ թե չունի, անհամատեղելի է այդ հիվանդությունները կալանքի հետ, նրան պահում են կալանքի տակ։ Այդպիսիներ, ներեցեք, հեսա ավարտում եմ, այդպիսիներ իմ պաշտպանյալիս վիճակը, երկու պաշտպանյալներ եմ ունեցել, որոնցից մեկը կին էր, նրա դեպքում դիմել եմ Եվրոպական դատարան միջանկյալ միջոց կիրառելու, դատարանը սկսել է գործընթաց, մի շաբաթ հետո կնոջը իր փոքրիկի հետ բաց թողեցին։ Երկրորդը դա Ստեփան Սամվելյանի գործն էր, մինչև չկայացվեց Եվրոպական դատարանի կողմից միջանկյալ որոշում, որ կալանքը անհամատեղելի է հիվանդությունների հետ, նրան չէին ցանկանում բաց թողել։ Դա երկու միջանկյալ որոշում է կայացվել իմ բողոքների հիման վրա։ Հիմա երրորդը, դա պարոն Ղուկասյանի դեպքն է։ Ես այստեղից հասկանում եմ, որ հնչեց այդ սպառնալիքը, ես ունեմ մտավախություն եւ իմ մտավախությունները հիմնավոր են, որ կոնկրետ հստակ պարոն Ղուկասյանի նկատմամբ տեղի է ունենում հաշվեհարդար, ոչ միայն նրա ընտանիքի, ոչ միայն Գյումրու ավագանու անդամների նկատմամբ, որոնք գտնվում են այս պահին կալանքի տակ, այլ կոնկրետ իմ պաշտպանյալի նկատմամբ տեղի է ունենում հատուկ ընդգծված հաշվեհարդար, եւ նրա հիվանդությունները ծանր հիվանդություններ են։ Դուք բոլորդ գիտեք, որ նա նաև նրա նկատմամբ եղել է մահափորձ, եւ այդ մահափորձից հետո նա ենթարկվել է բազմաթիվ նաև վիրահատությունների։ Նրա հիվանդությունները այս պահի դրությամբ անհամատեղելի են կալանքի հետ, բայց դիտավորյալ պահում են մարդուն կալանքի տակ, որպեսզի իրենց հաշվեհարդարը լուծեն։ Հիմա առաջարկներս էլ ասեմ, պետք է լինի ինչ-որ մի կազմակերպված վարչական մի մարմին, մեր մեջից ընտրված, ովքեր որ ունեն ժամանակ զբաղվելու, հստակ իմանանք բոլորի անունները, ազգանունները եւ մեղադրանքները։ Ի դեպ, այս 42 կամ 43 հոգին, նրանցից հիմնականը մասնակցել են խաղաղ բողոքի ակցիային, եւ այդ խաղաղ բողոքի ակցիայի ժամանակ որևիցե ոստիկան չի տուժել։ Այսինքն խաղաղ բողոքի ակցիայի ժամանակ իրենց մեղսագրում են զանգվածային ինչ-որ անկարգություններ, բայց որևիցե մեկը չի տուժել բացի խաղաղ ցուցարարներից եւ բացի իրենց ոչ համաչափ ուժի կիրառումից։ Քաղաքապետարանը ջարդ ու խուրդ են արել, մինչեւ հիմա որևիցե մեկը պատասխան չի տվել դրա համար։ Գյումրիի քաղաքապետարանը։ Այսինքն այս ամենը մենք պետք է մի խումբ լինի, որը եւ անձանց անուններով հստակեցվի եւ նաև նրանց մեղադրանքները, եւ ուզում եմ նաև հիշատակել, որ թիմի դեպքում ես մասնավորապես եւ Գյումրիի քաղաքապետարանի արտաքին հարաբերությունների բաժինը եւ ավագանին դիմել ենք տարբեր միջազգային կազմակերպություններին, ունենք որոշակի պատասխաններ, ունենք նաև Մեծու Մորի կողմից պատասխան, Եվրոպայի խորհրդի տեղական եւ ռեգիոնալ իշխանությունների կոնգրեսի գլխավոր քարտուղարի կողմից, Հայաստանի Հանրապետության վերաբերյալ զեկույց է պատրաստվում, եւ այս զեկույցի կազմման մեջ մենք պետք է ունենանք դերակատարություն, որպեսզի ամբողջ խնդիրները ներգրաված լինեն այդ զեկույցի մեջ, եւ այս սրանք, կներեք, ոչ թե մեր քաղբանտարկյալները, այլ այստեղ նստող կանայք, գլխավոր դատախազն է, Սրբուհի Գալյանն է, առողջապահության նախարարն է եւ այլն, բոլոր այդ կանայք ընդգրկված լինեն, որ իրենք իրենց պարտականությունները չեն կատարել։ Մենք դրա համար արդեն իսկ ես ունեմ փաստացի երկու դատական ակտ Եվրոպական դատարանի կողմից, այսքանը։